Տարուսի հատվածի Պրոցեսի ամբողջ իմաստը այն է, որ Հայաստանին պատկանող տարածքները վերադարձան Հայաստանին, Ադրբեջանին պատկանող տարածքները վերադարձան Ադրբեջանին։ Ես ուզում եմ հասկանամ Հայաստանի պատկանող տարածքներից որոնք են վերադարձվել ուզում եմ չմեկնաբանել, որովհետև չեմ կարծում, որ դա նպաստելու է ամբողջական դելիմիտացիայի, դեմարկացիայի պրոցեսին։ Այսինքն, բայց գոնե իմանանք, որ ինչ-որ բան էլ տվել է Ադրբեջանը մեր տարածքից մեզ, եթե եղել է այդպես բան, տվել է արդյոք, թե ոչ։ Այս պահին սահմանազատված այն տարածքները, որոնց մասին խոսում ենք, բոլորիդ հայտնի են։ Դրանք վերաբերվում են բնակելի բնակավայրերին, այսինքն որտեղ մարդ չի ապրում, բայց բնակավայրեր են դրանք։ Այսինքն այդպիսի բնակավայրեր ըստ էության այս փուլում չկան այլևս քննարկելու։ Հիմա առաջին փուլով դա է տեղի ունեցել, հաջորդ փուլով տեղի ունենալու ամբողջականը։ Եվ դա արտահայտված է Հանձնաժողովի երկու կողմերի ստորագրությամբ, արձանագրությամբ։ Ես ձեզ հասկանում, մեր հատվածից, որում են գիտենք մերնա, բայց պարզվեց Ադրբեջանինը վերադարձվեց, իսկ Ադրբեջանի հատվածից ինչ չի վերադարձվել։ Հիմա ոնց որ մենք մի հատ պրոցես ենք սկսել, որը ունի սկիզբ եւ ավարտ։ Ասենք սկզբի 3% անցել ենք արդեն, այդ 3%-ը ուզում եք դուք ամբողջական ներկայացնել, չեք կարող դա ներկայացնել, չեք կարող, որովհետև պրոցեսը պիտի ներկայացվի 100%-ով։ Ես ձեզ ասում եմ, պրոցեսը 100% իրականացնելու դեպքում հայկական բոլոր տարածքները հետ են վերադարձելու Հայաստանին, ադրբեջանական բոլոր տարածքները անցնում են Ադրբեջանին։ Հիմա դուք ասում եք, այս մի կտորը, այս 10 քանի կիլոմետրը որտեղի ունեցել, ի՞նչ է տեղի ունեցել, դուք գիտեք ի՞նչ է տեղի ունեցել, ի՞նչ եք դա ուզում 100% ամբողջ դելիմիտացիայի պրոցեսի վրա պրոյեկտը։ Ես ասում եմ, դա հնարավոր չի անել։ Երբ որ դու ճանապարհը սկսում ես քայլել, առաջին 3 քայլը անում ես, հետո մնացած 97 քայլն ես անում։ Բայց այդ մանկի մեջ դու առաջին 3 քայլը չեք կարող դուք առաջին 3, որովհետև այդ տարածքում կան բնակավայրեր, հասկանում եք։ Բնակավայրեր։ Ուրիշ տարածքներում չկան բնակավայրեր։ Վարչական տարածքներ ուրիշ տարածքներում չկան։ Հիմա այդտեղից է սկսել դելիմիտացիան։ Եվ ես կարծում եմ, որ պետք է պրոցեսին ամբողջական գնահատական տալ, եթե մենք միտված ենք, որպեսզի ունենանք դելիմիտացված տարածք, միտված ենք, որ ունենանք երկարաժամկետ խաղաղություն, մենք չենք կարող ֆրագմենտալ նայել այս խնդրին։ Եթե մենք ֆրագմենտալ նայեցինք, ասում ենք, դա ոչ մի կարծողական բան չի բերի։ Հիմա դուք, ես ձեր փոխարեն ասեի, դուք ինչքանով եք համոզված, որ ամբողջական պրոցեսը տեղի կունենա։ Որովհետև դա է ամենակարևոր հարցը։ Հիմա ես նայելով Հանձնաժողովի աշխատանքին, կարող եմ ասել, որ դրական է իմ տպավորությունը եւ կարծում եմ, որ աշխատանքները տեղի են ունենում, եւ դա կարևոր է։ Հիմա դրան, որպեսզի մենք չտորպեդահարենք այդ պրոցեսը, պետք չի ֆրագմենտալ գնահատականներ տալ, որովհետև ինձ համար Հայաստանի սահմանը 15 կիլոմետրով չպետք լինի դելիմիտացված, պիտի ամբողջական լինի։ Եվ ես կարծում եմ, որ իմ պատասխանները դրան միայն պիտի նպաստեն։